Եվ կոնգրեսական Աննա Էշուն հայտարարել է, որ հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևի ընդունումով հնարավոր կլինի վերջ տալ 100 տարվա լռությանը։ Սա պատմականոր է ներկայացուցիչների պալատում։ Սա մի բան է, որին ես սպասել եմ 27 տարի։ Իմ ընտանիքի անդամներից մի քանիսը այլ կոտորածների զոհն են եղել։ Ծնողներս դրանից հետո փախել են Ամերիկա։ Հայրս ասում էր, որ Ամերիկան լավագույն տարբերակն է։ Այս բանաձևը հարգանքի տուրք է ոչ միայն իմ նախնիներին, այլ բոլոր նրանց, ովքեր զոհվել են 20-րդ դարի առաջին ցեղասպանության ընթացքում։ Դեմոկրատ պատգամավոր Ադամ Շիֆը, որը մոտ 1 տասնամյակ զբաղվել է ցեղասպանության հարցով, ելույթի ժամանակ չի կարողացել զսպել հուզմունքը։ Մենք չենք կարող ընդրողաբար որոշել, թե մարդկության դեմ որ հանցագործություններն են քննարկման համար նպատակահարմար, որոնք ոչ։ Մենք չենք կարող մարդու իրավունքների պաշտպանությունը քողարկել մեղմասացության տակ և չպետք է լռենք օտարպետության վախից։ 1915-ը վերապրածների և նրանց սերունդների համար ցեղասպանություն բառը սուրբ է, քանի որ նշանակում է աշխարհը չի մոռացել և չի մոռանա։ Ցեղասպանության ժխտումը մյուս կողմից սրբապղծություն է, ինչպես Էլի Վիզելն էր ասել՝ երկնակի սպանություն։ Ուշադրություն է գրավել նաև կոնգրեսի հայկական խմբի մեկ այլ անդամ Ֆրանկ Փալոունը։ Նա ելույթի ժամանակ հայկական եռագույնի պատկերով փողկապ է գրել։ Մենք պարտավոր ենք հարգելով պատմությունը անկեղծորեն հայտարարել, որ 1.5 միլիոն հայերի սպանդը 20-րդ դարի առաջին ցեղասպանությունն էր։ Փաստաթուղթը չի կարող մեղմել այն սարսափը, որ ապրել են ցեղասպանության ականատեսները, չի կարող մոռացնել այն ցավը, որ կրում են նրանց սերունդները, բայց կարող է հավատ ներշնչել ապագայի հանդեպ։ Թուրքիայի կառավարությունն իրականացրել է ժխտողական քաղաքականություն և դարել է տասնամյակներ շարունակ օգտագործելով զանազան միջոցներ, ահաբեկելով և պատժելով Թուրքիայի քաղաքացիներին, ովքեր համարձակվում են ճանաչել Օսմանյան կառավարության կողմից իրականացված ցեղասպանությունը, որը սկսվել է 1915 թվականից։ Ցեղասպանության փաստը կասկածի տակ դնողներ չեն եղել, սակայն հանրապետական Մայքլ Բրջեսը հարց է բարձրացրել, թե ինչու են 100 տարի առաջ տեղի ունեցածի մասին խոսում, երբ մինչև տարեվերջ քիչ ժամանակ է մնացել։ Անհասկանալի է, ինչու ենք մենք հրատապությամբ քննարկում օրենքի ուժ չունեցող այս բանաձևը, ինչու է ներկայացուցիչների տունը ժամանակ ծախսում 1 դար առաջ տեղի ունեցած վայրագությունների վերաբերյալ բանաձևի վրա, այն դեպքում, երբ տարեվերջին քիչ ժամանակ է մնացել և բազմաթիվ հարցեր կան չլուծված։ Նրան հակադարձել է հենց իր կուսակիցը։ Ցեղասպանությունը, երբ և որտեղ էլ այն պատահի, չի կարող անտեսվել։ Այսօր մենք վերջ ենք դնում 100-ամյա լռությանը, որպեսի զանգվածային կոտորածների և սպանությունների նկատմամբ միջազգային անտարբերության ևս մեկ շրջափուլ չսկսվի։ Ամեն տարի մենք հավաքվում ենք սկալու ցեղասպանության զոհերի հիշատակը։ Այսօր, սակայն, մենք կարող ենք ուժ և համարձակություն գտնել՝ դատապարտելու ատելությունը, բռնությունը, անհանդուրժողականությունը։ Այսօր մենք կարող ենք հավատով, հույսով ու խաղաղությամբ լի ապագա կառուցել մարդկության համար։ Դեմոկրատ Բրեդ Շերմանն էլ հայտարել է, թե Թուրքիային սիրաշահելու ժամանակներն ավարտվել են։ Ամերիկան վաղուց պետք է ճանաչած լիներ հայոց ցեղասպանությունը, սակայն շատերն էին հորդորում խուսափել այդ քայլից Անկարայի հետ դաշնակցային հարաբերություններ պահպանելու համար։ Մեր զորքը հետ քաշվեց Սիրիայից, մենք լքեցինք այդ տարածքը թուրքական ռմբակոծության ու սպառնալիքների պատճառով։ Հենց դա նկատի առնելով, ավելի ուշ Թվիթերյան իր էջում նա գրառում էր արել ու ասել, որ այս հանգրվանին հասան նաև, այսպես ասած, Էրդողանի շնորհիվ։ Կոնգրեսական բավական երկար տևած բանավեճից հետո բանաձևը քվեարկության դրվեց։ This is a 15-minute vote. 405 կողմ, 11 դեմ, 3 ձեռնպահ։ Ձայների այսպիսի հարաբերակցությամբ ընդունվեց փաստաթուղթը։ Դրանում մեջբերելով պատմական փաստերը, ներկայացուցիչների պալատը փաստաթղթում եզրակացնում է։ Հաստատում ենք, որ ներկայացուցիչների պալատի կարծիքով Միացյալ Նահանգների քաղաքականությունն է առաջինը, ոգեկոչել հայոց ցեղասպանությունը, այն պաշտոնապես ճանաչելու և հիշատակելու միջոցով։ Երկրորդը՝ մերժել Միացյալ Նահանգների կառավարությանը հայոց ցեղասպանության կամ որևէ այլ ցեղասպանության ժխտման մեջ ներգրավելու, ներառելու կամ որևէ այլ կերպ առնչելու փորձերը։ Եվ երրորդը՝ խրախուսել հայոց ցեղասպանության փաստերի ներառյալ մարդասիրական օգնության գործում Միացյալ Նահանգների դերի և մարդկության դեմ ներկայումս իրականացվող հանցագործությունների ու հայոց ցեղասպանության միջև առնչությունների վերաբերյալ կրթությունը և հանրային իրազեկվածությունը։ Այս փաստաթղթում հիշատակվում են նաև նախագահ Ռոնալդ Ռեյգանի 1981 թվականի հայտարարությունը և կոնգրեսի ներկայացուցիչների պալատի 1975 թվականի և 1984-ի բանաձևերը։ Ընդունված փաստաթուղթը պարտադիր ուժ չունի, սակայն դրա ընդունումը մասնագետները կարևոր քայլ են համարում։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։
Ինչ կտա կոնգրեսի ընդունած բանաձևը հայ ժողովրդին և որոնք են լինելու մեր հետագա քայլերը։ Այս հարցերի շուրջ Արամ Աբրահամյանը այսօր զրուցել է արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանի, քաղաքագետ Արա Պապյանի, միջազգայնագետ Սուրեն Սարգսյանի և հեռուստամեկնաբան Արտյոմ Երկանյանի հետ։ Առաջին հանգամանքը, որի վրա ուշադրություն են դարձնում, բնականաբար այն է, որ կոնգրեսի այդ որոշումը օրենքի ուժ չունի, պարտադիր ուժ չունի և գուցե այդ պատճառով մեր ոգևորությունը փոքրինչ վաղաժամ է կամ չափազանցված է։ Սա չէր էլ կարող օրենք լինել, որտեվ օրենքը պիտի ինչ-որ գործողությունների շարք իր մեջ ունենա, սա իրավաքաղաքական դիրքորոշում է ամնի խորհրդարանի մեկ պալատի։ Եվ բացառով չի բնավ չի նսեմանում այդ կարևորությունը ճանաչման, որովհետև մեզ համար պետք է հենց այդ հերթական ամրագրումը, ինչպես դուք ասացիք, վերահաստատում։ Ինչու վերահաստատումը, որովհետև փաստաթղթի մեջ արդեն հղումներ կա, որ նախկինում եւս տեղ ունեցել, բայց նման ընդգրկումով եւ նման հիմնավորմամբ չի եղել։ Կարևոր իրադարձություն էր, այն չպիտի գերագնահատել, բայց նաեւ չպիտի թերագնահատել։ Սա գործիք է, հնարավորը մեր ձեռքին, որը ճիշտ օգտագործման դեպքում մենք կարող ենք նաև էական այլ հաջողություններ արձանագրել։ Դրանից հետո արդյոք պետք է հետևի սենատի համապատասխան որոշումը կամ կառավարությունը ինչ որ մի բան պետք է անի, թե որոշեցին պրծավ։ Սա օրենքի նախագիծ չէ, հետևաբար կարող եւ չգնալ սենատ, սա պալատի հայտարարությունն է, պալատի դիրքորոշումն է եւ ըստ էության ինքը բանաձև է հայտարարության տեսքով, այսինքն սա իրավական այլ գործընթաց չի անցնելու, ընդունվեց եւ մնաց, վերջ։ Համանման բանաձև մոտարապես նույն բովանդակությամբ, նույն խոսքերով, նույն պարունակությամբ կա նաեւ սենատում։ Այս անգամ էլ երկու կարևոր սենատորներ նախաձեռնել են այս գործընթացը, Մենենդեզը, դեմոկրատ Մենենդեզը եւ հանրապետական Թեդ Կրուզը, այսինքն երկուսով ունեն նաեւ այս բանաձևը, որը մոտ ժամանակներս կմտնի, կարծում եմ, սենատի օրակարգ եւ կարծում եմ կքվիարկվի եւ կարծում եմ, որ բոլոր շանսերը կան, որ նույն տրամաբանության մեջ էլ ավարտվի այս քվիարկությունը, եւ քանի որ օրենքի նախագիծ չէ, բիլ չէ, այսպես ասած, ոչ էլ գնալու է նախագահի վավերացմանը, ոչ էլ պարտադիր իրավաբանական ուժ է ունենալու եւ լինելու է պարզապես երկու պալատների համատեղ, այսպես ասենք, հայտարարություն, որտեղ տեքստերը շատ նման է, լինելու երկու պալատների կողմից առանձին-առանձին ընդունված հայտարարությունների տեքստ։ Ինչու հենց հիմա Սիրիան է միայն պատճառը, թե ինչ-որ ուրիշ պատճառներ նույնպես կան։ Դե առաջինը ինչի ենք բացառում, որ հայկական կազմակերպությունները ավելի պատրաստված էին այս անգամ, դա իրականում այդպես է, ավելի մեծ փորձ ունեն։ Երկրորդը եւ ամենայն հավանականությամբ կարևորագույնը, իսկապես սա փորձեր Թուրքիային պատժելու, երևի հենց դա էր պատճառը, որ պատմության մեջ առաջին անգամ վարչակազմը չփորձեց խոչընդոտել եւ տապալել բանաձևը։ Դեմ քվեարկածները բացառապես հանրապետականներ են, ոչ դեմոկրատներ, եւ դեմ խոսացողը նույնպես, Բերջեսը, նույնպես հանրապետական է Տեխասից, որ ասեց, դե հիմա ինչ եք հիմա խորանում մեկ դարի բանի մեջ, երևի Տեխասի, ինչի գիտեմ, ֆերմերների համար, այդքան էլ դա հետաքրքիր չէ, ինչ ա եղել մի դար առաջ, դա ձեզ ինչ-որ բան ասում է, թե չէ։ Չէ, բացարձակ չի ասում, որովհետև հանրապետականների մեծամասնությունը կողմ քվեարկեց, այդ 10 հանրապետականների հանրապետականներից մի քանիսը թուրքական քոքսի անդամներ են, այսինքն չէին կարող իրենք իրենց բարեկամական խմբի գործընկերներին դեմ քվեարկեին։ Տեսեք, ամբողջ վերլուծական բոմոնդը, կոպիտ ասած, աշխարհի, ես շատ իր հետ հետևեք, գալիս է եզրակացության, որ այսօր տեղի ունեցել անշրջելի ինչ-որ մի երևույթ, հա, համարյա համեմատում են երկրորդ Յալթային ասում, եւ աշխարհը ընթանում է դեպի խորը փոփոխությունների ճանապարհով։ Հիմա դա սկսվեց իհարկե Սիրիայից։ Այսինքն գերտերությունների համաձայնության առումով, հա, եւ առումով, եւ քաղաքական, տեսեք, հիմա եթե Ամերիկան հիմա ընդունեց այդ որոշումը, այդ ինչպես թողեց, որ Թուրքիան մտավ այնտեղ, ինչպես հանեց ավելի շուտ իր զորքերը, հա, եւ այդ բուֆերային զոնան ստեղծվեց։ Ստեղծվեց, որ ես կարծում եմ, թողարան ասի, դա ըստ երևույթին ազգային ուխտի ասկային ուղտի իմպլիմենտացիան էր, կետերից մեկն էր, սահմանների և տարածքի վերաբերյալ։ Եվ Արամ, ես համոզված եմ, գրեթե համոզված եմ, որ նրանք կանգ չեն առնելու, նրանք պետք է մտնեն նաև Իրաք, նրանց նպատակը Մոսուլն է այնտեղ, նավթաբեր։ Թուրքերի։ Թուրքերի, հա։ Եվ երկրորդ պահը, հասկանում եք… Եվ ամերիկացիները կթողեն, որ նրանք մտնեն։ Չգիտեմ, չգիտեմ, չեմ իմանում։ Չնայած բողոքում են, հա, թուրքերը եւ դեսպան են կանչել եւ բնականաբար այդ բոլոր արարողակարգը պահպանը, Թուրքիան եւ Միացյալ Նահանգները շարունակում են մնալ ռազմական եւ, չգիտեմ, ստրատեգիական, քաղաքական դաշնակիցներ,
եւ ընդմին, այսպես ասած, ներկայացրեք, թե արդյոք ամերիկացիները կթողնեն, որ դեպի նավթահանքերը գնան, ուրեմն թուրքերը, որովհետև հիշում եք Թրամփը մի քանի օր առաջ ասաց, այնտեղ ավազա բանը, ռուսները թող այդ ավազով խաղան, իսկ մենք կզբաղվենք բաներով, նավթային ուրեմն կարևոր աղբյուրներով։ Ես կարծում եմ ամերիկացիները բավականին խորաման քայլ արեցին, որովհետև արդեն իսկ հաղորդագրություններ եկան, եթե հավատանք, զորքերը դուրս բերելով։ Ուրեմն ակնհայտ է, չէ՞, որ ամերիկացիները դուրս են գալի, քրդերը դուրս են գալի, ստացվում է, որ Ասադի բանակ եւ թուրքական բանակը հայտնվել են դեմ ու դեմ եւ հայտնվեցին եւ առաջի բախումները արդեն եղավ։ Ավելին, այսօր հաղորդագրություն կար, որ թուրքերը գնդակոծել են ռուսական զինված ուժերը եւ ռուսների մեջ զոհեր կա։ Եթե սա հաստատվի, այն որ բախում եղելա ռուսների ու թուրքերի մեջ, դա հաստատ է։ Պարեկների վրա են կրակել եւ թուրքիա է Ասադի բանակը, դա նաև ռուսական բանակի։ Հիմա եթե Թրամփի խնդիրն էր Պուտինին կանգնացնել ընտրության առաջ, նա պիտի լինի Ասադի թե թուրքերի հետ, ինքը կանգնացրեց։ Այլևս Պուտինը չի կարող լինի եւ Էրդողանի հետ եւ Ասադի, որովհետեւ Ասադն ու Էրդողանը բախվելու են իրար։ Այսինքն այս մի խնդիրը Թրամփը լուծեց։ Թրամփը լինելով առաջին հայացքից պարզամիտ այդ բանի մեջ, ինքը բավականին են ամերիկացի խոսք ունեն, ասում են street smart, այսինքն փողոցի խելոք, էլի, այդ իրա կենսափորձով ելներով պարտադիր չէ, որ չգիտեն ինչ որ գիտական տերմին է, բայց հասկանում է ոնց իրար դեմ հանի բան եւ սա է անում։ Եվ այս ամբողջ տրամաբանության մեջ հա իմ կարծիքով միջին արևելքի զարգացումները գնալու, հատկապես ինձ թվում է սա Բալկաններից հետո, որտեղ առաջին համաշխարհային պատերազմից հետո կիսատ մնացած բաներ կան, ավարտի հասցվեցին։ Հիմա միջին արևելքում այդ կիսատը պիտի ավարտի հասցվի։ Եվ այստեղ մեր Իսկեն Հայաստանի Հանրապետությունը հետևյալն է, մենք ուզած չուզանք պիտի այս ամբողջի մեջ լիներ, երբ որ շատերն ասում են, որ դե չխառնվենք, գործ ունենք, մեզ որևէ մեկը չի արցելու։ Ոնց անցյալ, նախ անցյալ արդեն դարում 1877-78 հայկական հարցը դարձավ միջազգային հարց, առանց մեզ հարցնելու, հիմա էլ էլի հայկական հարցը կարող է վերազարթոնք ապրի առանց մեզ հարցնելու, հիմնականում շահկապված քրդական հարցի հետ։ Արայի հետ համաձայն եք, որ թղթի վրա մնալով դաշնակիցներ այնուամենայնիվ նրանց հարաբերությունները փչացրել են եւ այս բանաձևը այդ հարաբերությունների փչացման, այսպես ասած, ցուցիչ է։ Դա ակնհայտ է, որովհետեւ ռուս-թուրքական հարաբերությունները, ԱՄՆ-Թուրքիա հարաբերությունները այս մակարդակում չեն եղել շատ վաղուց։ Հիմա ամենավատ իրավիճակում են, հետո իհարկե լուրջ ազդեցություն ա ունեցել Վաշինգտոնում Թուրքիայի մի քանի քայլերը, մասնավորապես Ռուսաստանից այս 400 համակարգերի ձեռքբերումը, մասնավորապես Ռուսաստանի հետ մերձեցումը, Իրանի հետ մերձեցումը, Իրանի հետ պայմանավորվածությունների ձեռքբերումը Սիրիայում եւ իհարկե Թուրքիան այսօր մի ակումբում է գտնվում, որոնք որ ովքեր որ Միացյալ Նահանգներին հիմնական հակառակորդներն են, մեղմ ասած։ Ակումբը Ռուսաստան, Իրան եւ Սիրիա, Ասադ։ Չմոռանանք նաեւ սպառնալիքները Իսրայելի հասցեին եւ այս ամբողջ գործունեությունը։ Սեպտեմբերի սկզբին Էրդողանը Մաքի ամբիոնից քարտեզներ ցույց տալի եւ սպառնում Իսրայելին, որովհետեւ Էրդողան արդեն որդեգրել է իսլամական աշխարհի առաջնորդ դնելու քաղաքականությունը։ Դրա համար հրեաները օժանդակեցին։ Դրա համար էլ, այսինքն հույսը կտրելու կարող է Իսրայելն էլ ճանաչի, հա, ցեղասպանությունը։ Կարող է, շարունակական է, դիվանություն ունեն։ Երեք արդեն իմիջալոց Facebook-ի, այսպես ասած, իսրայելական ռուսալեզու հատվածում դա քննարկվում էր եւ այդտեղ հենց դեսպանատան հարցն էլ նշվեց որպես դրական քայլ հայերի կողմից, այսեք հայերը դեսպանատուն են բացում եւ վաղուց ժամանակներ որ մենք էլ պիտի ճանաչենք եւ ոման գրում էին որ ամոթ է որ այսքան ժամանակ չեն արել, իսկ այդ հասարակական տրամադրության վրա իհարկե ազդում է այս ամբողջը, բայց առաջին հերթին ազդում է սկսած են Մավի Մարվարայից, հիշում եք այս բոլոր դեպքերը, այդ ամբողջը կա Շերանսկին, երբ դեռ կառավարության անդամ էր եւ այն ժամանակ իշխող կոալիցիաներ ներկայացնում, հարցազրույցներից մեկ ինձ տված հարցազրույցում խոստացել էր, որ երբ Միացյալ Նահանգները ընդունեն ճանաչեն ցեղասպանությունը, մեկ տարվա ընթացքում Կնեսետը կանի նույնը։ Բայց նրանք գիտեն, որ Միացյալ Նահանգները մի քանի անգամ այդպեսի ուրեմն որոշում ընդունել է, չէ՞։ Չեք անկեղծ լինենք, Միացյալ Նահանգները չեն ընդունել մինչ օրս փաստաթուղթ, որով հայտարարում էին, որ ճանաչում են հայոց ցեղասպանության փաստը։ Այդպես է։ Մինչ այդ
Բայց հիշում ես Միացյալ Նահանգների և Թուրքիայի միջև հիմա որ Սևկատույ անցել, հիշում ես Պուտինի և հայտարարությունը, երբ որ խփեցին ռուսական ինքնաթիռը, թվում էր թե վերջ, հիմա Արարատ լեռը մեզ կտա, հիմա ամեն ինչ լավ կլինի, բայց հետո բարիշեցին, չէ՞ ի վերջո։ Դե փորձը ցույց է տալիս, որ հարաբերությունների կտրուկ բարելավմանը սովորաբար նախորդում են խնդիրների սրացումը։ Այդպես եղավ քո հիշատակած դեպքում, այդպես կլինի հավանաբար ռուս վրացական հարաբերություններում, երբ հիմա ջերմացում է նկատվում և վերջին 10 քանի տարվա ընթացքում առաջին անգամ արտգործնախարարներն են հանդիպում, հա, այսինքն անհրաժեշտ էր կտրուկ հարաբերությունների վատթարացում, որին հետևի կտրուկ լավացում։ Ես չեմ բացառում, որ այս դեպքում էլ կարող է տեղի ունենալ նույնը, բայց ամեն դեպքում շահեկան է այն, որ մենք հասցրեցինք այս կարճ գոնե ժամանակահատվածում, երբ Միացյալ Նահանգների և Թուրքիայի միջև հարաբերությունները վատացան, ստանալ գոնե մասը այն ամենի, ինչ ուզում էին։ Ինչոր բան էիք ուզում ավելացնել։ Ուզում եմ ուղղակի ավելացնել, որ Միացյալ հիմա բոլորիս հետաքրքրող հարցը հիմա վերջապես ճանաչվել է, չի ճանաչվել։ Ես համարում եմ, որ Միացյալ Նահանգների կողմից ցեղասպանությունը ճանաչված կլինի այն ժամանակ, երբ որ նախագահը և գործադիր իշխանությունը ամբողջությամբ նախագահից մինչև դեսպան ապրիլի 24-ին ասեց ասեն, չէ, ասեն, որ դա ցեղասպանություն է, կօգտագործեն այդ բառը, տաբուն կհանեն այդ բառի վրայից և այստեղ դեսպանը, երբ որ հայտարարի ցեղասպանություն, աշխատանքից չեն ազատի։ Իսկ այն մյուս 22 պետությունները խորհրդարան, որոնց երկրների խորհրդարանները կամ խորհրդարանների պալատներից մեկը ճանաչել է ցեղասպանություն, մենք չենք համարում, որ ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչել է։ Կան պետություններ, որոնք համարվում են մասամբ ճանաչած պետություններ, մասամբ ճանաչել են ցեղասպանությունը։ Հիմա օրինակ ճանաչել է ցեղասպանությունը, եթե նույնիսկ 3-ի առաջորդվա դրությամբ Միացյալ Նահանգները ճանաչել էր ցեղասպանությունը, թե չէ, 3-ի առաջորդվա դրությամբ, եթե արան 50 նահանգներից 49-ը ճանաչել էին, 50 նահանգներից 49-ը իրավասություն չունեն, իսկ կառավարությունը, որ 51 թվականի հայտարարությունը ունի, գոնե մենք կարող ենք ասենք 51 թվականի հայտարարությունը 88 թվական ուժի մեջ ամտել կոնվենցիան բավերացնելուց հետո, իմ համար դա ճանաչած է նույն Ռեյգանի հայտարարությունը, նույն Ռեյգանի հայտարարությունը, բայց Ռեյգանի հայտարարության ժամանակ ինքը ճիշտ ասում է, այնտեղ recognize բառը չկա, բայց բանը այդ 51-ի մեջ չկա, որ Միացյալ Նահանգները դա ճանաչում են, բայց դա էական չի, հիմա կարևոր իմ կարծիքով, ես համամիտ եմ ձեզ հետ այն առումով, որտեղ եթե այդ չափանիշներով մոտենանք, ուրեմն ես երկրների մեծ մասը չեն ճանաչել, հատկապես ինքնին զուտ իրավական տեսանկյունից դա ճանաչում չէ, դա խորհրդարանի կողմից ինչ-որ բանաձև հայտարարություն, այսինքն այդ իսկ ինչ այդ դեպքում նշանակում ճանաչում չկա, չի կարող ճանաչվել, այսինքն նման հասկացություն ի՞նչն է ճանաչել, դա պատմական իրողություն է, նա կամ ընդունում է դա դրա մասին հայտարարությունը կամ չի, դանով ցեղասպանությունը չի վերանում, նախոր ժամանակներն էլ երբ որ քնարկում էր եւ չեր ընդունում կամ չեր քվյարկում, էլի ամերիկան նահանգները չեն շղթում հայոց ցեղասպանությունը։ Ես էսպեսի մի հարցում եմ, ճանաչել, հա, ամերիկան ճանաչեց, Ռուսաստանը ճանաչեց, բոլորը ճանաչեցին, բայց դա ինչի է բերելու, նպատակը ո՞րն է դրա, նեղություն, եթե Թուրքիան չընդունեց դա, իսկ Թուրքիան երբեք չի ընդունելու, վերջնաշխով վերջնական նպատակը ի՞նչ է, հայ-թրքական հարաբերությունների, այսպես ասած, կանոնակարգումը, դա է թե դա չէ։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ դա է։ Ինչ ենք մենք դրանից ստանալու, հա, շարունակելով։ Դե կարծում եմ դա կմոտեցնի այն օրը, երբ Թուրքիայի դիվանագետները կառաջարկեն ահա այսպիսի կլոր սեղանի շուրջ նստել հայ դիվանագետներին և հասկանալ, թե որն է հարցի արժեքը։ Կարծում եմ, կարճ ասած, դրանով է շարունակել։ Ինչ պիտի քննարկի, ցեղասպանության իրողությունը, թե հատուցումներ, եթե ցեղասպանության իրողությունն է, ցեղասպանության իրողը մենք մերժել ենք ի սկզբանե, որ մենք դա չենք քննարկում, դա քննարկման ենթակա հարց է, ոչ մի կառավարություն Հայաստանի չի քննարկի դա, չէ՞։ Հա, այդ
ասվելա եւ դա միշտ է եղել, որ այսինքն իսկ դիվանագիտական հարաբերություններ դա ուրիշ հարց է։ Ես դրա մասին եմ ասում, դա ուրիշ հարց է։ Ինչ այմանստեն, այսինքն այսպեսի որոշումը ես ինքս եղերնի ժառանգ եմ, հետո թե պարոն Նավասարդյան, այսպեսի որոշումները մոտեցնում են մեր եւ Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունների հաստատման, որտեղ այստեղ միլիոն բան կան, այստեղ ես նորից պատահական չայս եմ, Ռուսաստանի հարցը կա, Ռուսաստանը Թուրքիա հետ ունի հատուկ հարաբերություններ, հիմա պետք է նայել Ռուսաստան-Ամերիկայի հարաբերության ենթատեքստում ո՞նց է սա դիտվում։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանը սրա համար ինչ-որ աղմուկ բան բարձացնի, բայց պետք է կարողանալ այս բանի մեջ, հասկանում եք, հանկարծ չսխալվել, ես դա եմ ասում։ Այստեղ կա մի վտանգ, որին կարծես մեծ ուշադրություն չենք դարձնում։ Այս քայլով Միացյալ Նահանգները հրում են Թուրքիան դեպի Ռուսաստան։ Արդյունքում կարող է ձևավորվել ռազմավարական դաշինք, եւ որը մեզ համար կարող է անկանխատեսելի հետևանքներ ունենալ։ Այսինքն Անկարան եւ Մոսկվան, եթե հիմա պարզապես գործընկեր պետություններ են, ապա վաղը կարող են դառնալ դաշնակիցներ, եւ Մոսկվան արդեն ուզի թե չուզի ստիպված լինի։ Այսինքն մեզ համար լավ որոշմամբ նրանք անում են մեզ համար վատ բան։ Կացած լավ բանի մեջ վատ բան կարող է լինել։ Նայեք, Թուրքիայի հրումը Ռուսաստանի գիրկ այդքան վատ բան չի, որտեվ այսպես է ինքը գրկում։ Այստեղ քննիրը հետեւյալն է. Միացյալ Նահանգները կանգնած են ընտրության առջև, դե վերջնական որոշում չեն կայացել։ Արդյոք իրենք վերջնականապես Թուրքիան կորցրել են որպես դաշնակից, թե կարող են այդ վերել։ Այ երբ որ կգան համոզվան այդ կհրի Ռուսաստան եւ կհամարի, որ կորցրելա, այդ դեպքում ինքը միջին արևելքում պիտի գտնի Թուրքիային փոխարինող մեկ այլ երկիր։ Խորդանանը չի կարող այդ ֆունկցիան կատարի, այդ կարելի է Քրդստանն է կատարելու։ Այստեղ արդեն գալիս է շատ արդեն մեծ բան էր։ Այնպես որ իմ կարծիքով մենք առաջիկա 5-ից 10 տարվա ընթացքում շատ մեծ փոփոխություններ ենք տեսնելու միջին արևելքում, եւ Թուրքիան էլ գնում է, ասես ասած վաբանկա գնում։ Թուրքիան կամ շահելու է մեծ բանով իսկապես դառնալու է միջին արևելյան հզորագույն երկիր, բան որը քիչ հավանական է, կամ ուղղակի ամերիկացիները սիրուն ձևի դաս կտան Թուրքերին, սիրուն կդնեն, կմասնատեն, կփոխասեն, Թուրքիան անփոխարինելի չի Միացյալ Նահանգներում, այսինքն կարևորագույն ռեգիոնալ պետություն էլ կմնա։ Այսինքն Միացյալ Նահանգները կարող են գտնել այս տարածաշրջանում այլ դաշնակից, բացի Թուրքիայից։ Հա, ինչի՞ չէ։ Տարածաշրջանը, որն ենք նայում տարածաշրջան, մերձավոր արևելքը, Կովկասը, հարավային Կովկասը իհարկե կարող են։ Սաուդյան Արաբիայի հետ էլ են լուրջ հարաբերություններ հիմա զարգացնում։ Եթե նայեք քարտեզին, կտեսնեք, թե նույն Իրանի շուրջ քանի հատ Միացյալ Նահանգները ռազմաբազա ունի ու ինչ տեսակի ռազմաբազաներ են դրանք։ Այսինքն այս տարածաշրջանում, մերձավոր արևելքում ընդհանրապես մեծ տարածաշրջանում Միացյալ Նահանգները ներկա եղել է, կա եւ լինելու է։ Եվ եթե Թուրքիայից հրաժարվի, դա մեխանիկորեն նշանակում է, որ Թուրքիան պետք է փնտրի Ռուսաստանի հովանավորությունը։ Չէ, մեխանիկորեն չի նշանակում, այստեղ նաև փոխկապակցվածություն կա այն հարցի հետ, թե արդյոք թուրք-ռուսական հարաբերությունները նորից դառնալու են անփոխարինելի, որովհետև Սիրիայում եթե ընդհանուր շահեր գոնե այս պահին կա, ես վստահ չեմ, որ վաղը ընդհանուր շահեր լինելու են, թեկուզ կապված նույն քրդերի կամ քրդական պետության հնարավոր ստեղծման հետ։ Եվ եթե այս ռազմական բախումները, որի մասին լուրերը կա, իրականություն դառնան եւ խորանան, առավել եւս իրանք կարող է ռուս-թուրքական հարաբերությունների տարբերությունն է, որ դուք ասում եք ո՞նց եղավ, արագ փոխվեցին։ Ռուսաստանում ամեն ինչ որոշումա մի հոգի, դա Պուտինն է։ Ամերիկայում մտես չի, Ամերիկայում կա Սենատ եւ ընդհանրապես Կոնգրես կա, այսինքն մենք տեսնենք Թրամփը ուրիշ քաղաքականություն է փորձում իրականացնել, խորհրդարան ուրիշ քաղաքականություն, մի օրվա մեջ դա հնարավոր չի, մի օրվա մեջ, այսինքն մի օրվա մեջ Պուտինը կարա բանը, ասենք դեսպանին սպանեցին, ասումա շատ վատ է, հետո ասումա չէ, նամակ եկավ, ներողություն խնդրեցին, շատ լավ է, եւ այդ ամբողջը Գրիբայդովին էր, որ սպանեցին, մի մատանիով հարցը լուծեցին, շատ կարծ մեկ նախադասությամբ դրա հաջորդ քայլը ի՞նչ է լինել, այս որոշումից հետո հաջորդ քայլը Միացյալ Նահանգներում եւ աշխարհում ցեղասպանության ճանաչման առումով մեկ նախադասությամբ ի՞նչ կարող է լինել։ Ես մտածում եմ, թե հաջորդ քայլը մենք ինչ պետք է անենք։ Ես Միացյալ Նահանգները չգիտեմ։ Մենք պետք է աշխատենք այս բոլորից արդեն ասեցի, օգուտ քաղել, պարզապես քաղել օգուտ եւ ճիշտ կողմնորոշվել, որովհետեւ շատ բարդ իրավիճակում են գտնվում, մասնավորապես կապված Ադրբեջանի այդ քաղաքական ուրեմն լոզունգների հետ։ Հաջորդ քայլը 105-րդ բանաձև, այսինքն սենատում ճանաչման հարցը, լավ կլինի, որ դա էլ այսինքն ընդունեն, որովհետև ամեն դեպքում սա պարս ճանաչում չէ, սա աշխարհի հզորագույն երկրի ճանաչումն է, մյուսը անցնել իրավական դաշտ այս բանաձևը այլ խարսած որոշակի հիմնադրույթներին տալ իրավական ձևակերպումներ։ Կարծում եմ նաև մեր
օրակարգը պետք է թարմացնենք եւ Միացյալ Նահանգներից պահանջենք ոչ միայն ցեղասպանության ճանաչում, այլ Արցախի ճանաչում կամ Արցախին օգնության տրամադրում կամ Հայաստանին օգնության տրամադրում կամ անվտանգության համար որ ինչ-որ երաշխիքներ, կարծում եմ սա ավելի այսօր մեզ համար կենսական նշանակություն ունի, քան ցանկացած այլ հարց։ Քանի հազարա ջևելին տանում է Սերիկան։ Ես հույս ունեմ, որ արդյունքում ցեղասպանության ճանաչման միջազգային արշավը նոր, այսպես իմպուլս կստանա եւ նոր ալիք կառաջանա եւ եւս մի քանի կարևոր պետություններում այդ հարցը ակտուալ կդառնա եւ արդյունքում դրականություն կգտնի։ Շնորհակալություն սիրելի բարեկամներ, մենք քննարկում էինք ԱՄՆ ներկայացուցիչների պալատի կողմից ցեղասպանության ճանաչման բանաձևը եւ հեռանկարի տաղավարում էին արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանը, քաղաքագետ Արա Պապյանը, միջազգային ագետ Սուրեն Սարգսյանը եւ Շանթ հերոստանգերության մեկնաբան Արտյոմ Երկանյանը։Շարունակում ենք թողարկումը։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատում երեք կայացած քվեարկության անմիջապես արձագանքել են Հայաստանի Հանրապետությունում, Արցախում եւ Սփյուռքում։ Պաշտոնական եւ համացանցային հարթակներում տեղ գտած արձագանքները մեկտեղել է իմ գործընկեր Լիանա Ռաֆայելյանը։ Ողջունում եմ հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի պատմական քվեարկությունը։ Բանաձևը հզոր քայլ է պատմական արդարության ու ճշմարտության ուղղությամբ, որը նաև մխիթարանք է հաղորդում հայոց ցեղասպանությունից փրկվածների ժառանգներին։ Ընդունեք իմ սրտանց շնորհավորանքներն ու հիացմունքը ուղղված ամերիկահայերի սերունդներին, ում անznազող քաղաքական ու հասարակական գործունեությունն ու հաստատակամությունն էին այս պատմական քվեարկության շարժիչ ուժն ու ոգևորությունը։ Այլևս երբեք։ Բանաձևն ընդունվեց Ամերիկայի ժամանակով համարյա Լուսադեմին։ Առաջին գրառումը վարչապետինն էր, թե Թվիթերում եւ թե Ֆեյսբուքում բառացիորեն Բանաձևի ընդունումից ժոպեներ անց։ Սա կարևոր քայլ է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ ցեղասպանությունների գլոբալ կանխարգելման գործում։ Ոգեկոչենք մեծ եղեռնի 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակը։ Արտաքին գործերի նախարար Զոհրաբ Նացականյանը ևս Թվիթերում արագ արձագանքեց քվեարկությանը, իսկ առավոտյան հայտարարություն տարածեց գերատեսչությունը։ Այս բանաձևը կարևոր ներդրում է միջազգային հանրության կողմից գործադրվող ջանքերին ուղված աշխարի տարբեր անկյուններում նոր ցեղասպանությունների եւ զանգվածային վայրագությունների կանխարգելմանը, որոնք մեր օրերում շարունակում են ցնցել մարդկության գիտակցությունը։ Այն հզոր ուղերձ է ցեղասպանության չարիքի ժխտման եւ արդարացման դեմ պայքարում, քանի որ ընդգծում է հայոց ցեղասպանության դասերի արդիականությունը մարդկության դեմ ներկայումս իրականացվող հանցագործությունների համատեքստում։ 296 բանաձևի ընդունումը հայ ժողովրդի հանդեպ բարեկամության դրսևորում եւ ժխտողականության դեմ պայքարում արժեքավոր ջանք է, այսպես գնահատեց ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը Facebook-յան հարթակում։ Այն հստակ ուղերձ է քաղաքակիրթ աշխարհին, որ նման ոչռագործությունները չեն կարող հանդուրժվել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները վերահաստատելով մարդու իրավունքների պաշտպանության եւ համամարտկային արժեքների նկատմամբ իր հավատարմությունը եւ առաջատար դերը կարևոր ներդրում կատարեց ուղղված մարդկության դեմ նոր հանցագործությունների, նոր ցեղասպանությունների կանխարգելմանը։ Չդատապարտված եւ չճանաչված ցեղասպանությունները վտանգավոր խոչընդոտներ են, ականներ մարդկության պատմության ճանապարհին։ Դրանք չհայտարարված թույլտվություն են այդպիսի ոչռագործությունների կրկնության համար, թե հայաստանյան եւ թե միջազգային արձագանքները հիմնականում այս համատեքստում են։ Գերագույն հոգևոր խորհուրդը ողջունելով բանաձևի ընդունումը, այն դիտարկեց որպես կարևոր քայլ հայ ժողովրդի նկատմամբ պատմական հարթարությունը վերականգնելու եւ ցեղասպանության մեր սուրբ նահատակների հիշատակը հարգելու համատեքստում։ Առավոտյան արդեն հայտարարություններ կային Արցախից, ցեղասպանությունը վերապրած բազմաթիվ հայրենակիցների եւ նրանց սերունդների համար սա կարևոր իրադարձություն է, որի հաջողության համար տարիներով հետևողական ջանքեր են ներդրվել ամերիկահայ համայնքի կողմից, գրեց Արցախի ազգային ժողովի նախագահը։ Երկուսակցական այս նախաձեռնությունը հստակ ուղերձ է աշխարհին, որ մարդկության դեմ իրականացված հանցագործությունների ճանաչումը վեր է քաղաքական շահարկումներից, դրանք պետք է դատապարտվեն նոր ցեղասպանությունները կանխարգելելու համար։ Այսօր ներկայում գտնվել ԱՄՆ ներկայացուցիչների պալատի նիստերի դահլիճում հայոց ցեղասպանությունը ճանաչող 296 բանաձևի քննարկմանը եւ պատմական որոշման ընդունմանը։ Քվեարկության ավարտից հետո հնարավորություն ունեցա երախտագիտություն հայտնել բանաձևի համահեղինակներ Ֆրենկ Փալոունին եւ Աննա Էշուին,
ինչպես նաև շնորհավորել հայ համայնքի ներկայացուցիչներին։ Հայության համար Բանաձևի ընդունումն ունի ոչ միայն բարոյական, այլև կիրառական նշանակություն, այն կնպաստի մեր տարածաշրջանում խաղաղության և կայունության ապահովմանը։ Ճանաչելով ցեղասպանությունը, մենք այժմ հարգանքի տուրք ենք մատուցում ոճրագործության զոհերի հիշատակին, այլևս երբեք, Թվիթերյան էջում գրեց Միացյալ Նահանգների նախկին փոխնախագահ 2020 թվականի նախագահական ընտրություններում դեմոկրատական կուսակցության նախագահի թեկնածուի հավակնորդ Ջո Բայդենը։ Այս պատմական քվեարկությունը վերջ է դնում Ամերիկայի պատմության մեջ ամենաերկարատև օտար վետոին, հայտարարեց Միացյալ Նահանգների հայ դատի հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը։ Նախ այս քվեարկությունը բացահայտեց Անկարայի ամերիկային հայոց ցեղասպանության հարցում արդարության հասնելու խոչընդոտելու մեջ ներգրավելու փորձերը։ Երկրորդ, այս քվեարկությունը ամերիկային կանգնեցրեց արդարության կողմը, որը շատ երկար ժամանակ մերժվել է հայոց ցեղասպանության զոհերի ու վերապրած սերունդների համար։ Հայոց ցեղասպանությունն աշխարհի պատմության անհերքելի, անքննելի էջերից մեկն է, մեր ազգային հիշողության ամենացավոտ կետը։ Ցեղասպանության պատճառով հայ ժողովրդի մեծ մասը հայրենազրկվեց և իր պատմական հայրենիքից սփռվեց աշխարհով մեկ, ստեղծելով հայկական սփյուռքը։ Հայոց ցեղասպանության ճանաչման, դատապարտման և փոխհատուցման ընթացքն անկասելի է, և Հայաստանի Հանրապետությունը մշտապես և սփյուռքի հետ աշխատանքի և արտաքին հարաբերությունների օրակարգում պահպանելու է աշխարհում հայոց ցեղասպանության դատապարտման անհրաժեշտությունը։ Սա հատված է Սփյուռքի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանի հաղորդագրությունից, նա նաև շնորհակալություն է հայտնել հայ դատի բոլոր ժամանակների նվիրյալ պաշտպաններին։ Բրիտանական The Guardian շաբաթատերթը ևս չհապաղեց արձագանքել. Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը ճնշող մեծամասնությամբ քվեարկեց 15 թվականի հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի օգտին, ծանր պատմական բանավեճերից հետո, որոնք հատկապես ուշագրավ են Միացյալ Նահանգներ Թուրքիա այժմյան լարված հարաբերությունների ֆոնին։ Վերլուծական հոդվացի հեղինակը նկատում է, բանաձևը թեև չունի իրավաբանական ուժ ստիպելու, որպեսզի Թուրքիան ճանաչի 1.5 միլիոն հայերի կոտորածը Օսմանյան կայսրությունում որպես ցեղասպանություն։ Հաջորդը Սենատի բանաձևն է, գրեց լեգենդար System of a Down խմբի մենակատար Սերժ Թանկյանը։ Շնորհակալ եմ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատին, ԱՄՆ պատմությունը և հայոց ցեղասպանությունը պատշաճ կերպով բնութագրելու համար՝ ի հիշատակ իմ նախնիների և նրանց բոլոր զոհված հարազատների։ Ցեղասպանությունը երբեք չպետք է օգտագործվի քաղաքական նպատակահարմարության կամ բռնապետին ավելի շատ ուղղաթիռներ վաճառելու համար։ Սա Թուրքիայի համար ավելի կդժվարացնի այս հարցով ԱՄՆ պետքարտուղարության հետ խաղալը, թեպետ ես վստահ եմ, որ նրանք կփորձեն։ Կարևոր է, որ կան տնտեսական պատժամիջոցներ կապված Սիրիա-Թուրքիայի ապօրինի ներխուժման հետ։ Հաջորդը Սենատի բանաձևն է։ Ինստագրամում 150 միլիոն հետևորդ ունեցող Քիմ Քարդաշյանը ևս, ով Հայաստան երկու այցի ժամանակ էլ այցելել է ծիծեռնակաբերդի հուշահամալիր, բնականաբար չէր կարող չարձագանքել։ Նայեք այս անհավատալի թվերին, Միացյալ Նահանգները հենց նոր ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Այսօր մենք պատմություն կերտեցինք, գրել է Քիմը, իսկ Թվիթերյան իր էջում կիսվել վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրառմամբ։ Ներկայացուցիչների պալատի կողմից 296 բանաձևի ընդունման մասին արձագանքներ դեռ կլինեն։ Սա այն պատմական իրողությունն է, որի մասին սովորաբար ասում են, վերջակետ չկա, կլինի շարունակելի։ Դիանա Ռաֆայելյան, Հորիզոնտ։ Այս թեմայով Շանթ Նյուզը խոսել է Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Գրիգոր Հովանեսյանի հետ։ Շուշտ արխիվ առաջ ուղված է հայ ժողովրդին, որի հավաքական հաղթանակն է սա, բայց նաև ուղված է այն բոլոր ժողովրդներին, որոնց դժբախտությունն են ունեցել ապրելու, վերապրելու ցեղասպանություն կամ այսօր կանգնած են ցեղասպանության, մեկուսացման, բռնության, այսպես արչև։ Միջազգային իրավունքի առումով կարևոր քայլ է, մեր հայ դատի 100-ամյա այս գործընթացի առումով կարևորագույն հանգրվան, որից հետո մեր բոլորի այսպես կյանքը փոխվելու է, ընկալումը, մեր հայ դատի ընկալումն է փոխվելու, և նաև ուղերձ է նրանց այն ուժերին, որոնք պիտի փորձում են կամ դեռևս պիտի փորձեն բռնությամբ, մեկուսացման, ոչնչացման մեսիջներով կամ քայլերով քաղաքական խնդիրներ լուծել։ Եթե երկրի խորհրդարանը ճանաչել է մի փաստ, ապա գործադիրը նույնպես պիտի ելնի այն հանգամանքից, որ իրենց երկիրը այս փաստը արդեն ճանաչել է, և այլևս մերժելը, ժխտելը դա շատ դժվար պիտի լինի քաղաքական առումով, թեև կրկնեմ, սա բանաձև է, սա օրենք չէ, և ի տարբերություն մի քանի այլ երկրների, որտեղ դա օրենքի ուժ ունի, հնարավոր կլինի շրջանցել սա, այսպես, բայց շատ ավելի դժվար կլինի։
Այնինչը փաստաթղթի տեսք ստացավ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատում, սկսել է քննարկվել ավելի քան 100 տարի առաջ։ Հայոց ցեղասպանության իրագործման տարիներին ամերիկյան կոնգրեսը արդեն իսկ քննարկել եւ դատապարտել է այդ ոճիրը։ Իսկ հետագա 1 դարի ընթացքում ամերիկացի կոնգրեսականների սեղանին Հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևը հայտնվել է 12 անգամ։ Առաջին անգամ ամերիկյան կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ցեղասպանության մասին քննարկում սկսել է այն ժամանակ, երբ դեռ Արևմտյան Հայաստանում չէր չորացել հայերի արյունը, իսկ թուրքական զորքը քրդական զինված խմբավորումների հետ շարունակում էր հայաթափել Կարսից մինչև Մուշ ու Ադիաման ընկած հայկական բնակավայրերը։ 1916-ի փետրվարի 9-ին կոնգրեսը հատուկ որոշում է կայացրել դատապարտելով թուրքական հանցանքները, սակայն ինչպես այժմ, այն ժամանակ եւս փաստաթուղթն ընդամենը խորհրդատվական բնույթ է կրել։ Հաջորդ փաստաթուղթը եղել է 3 տարի անց, 1919 օգոստոսին, երբ Հայաստանի առաջին հանրապետությունը դիվանագիտական սերտ հարաբերություններ էր հաստատել Վաշինգտոնի հետ, սակայն ամիսներ անց կարմիր բանակը մտավ Երևան, թուրքերը գրավեցին Կարսը, մոռացվեցին նաև ամերիկյան խոստումները, քանի որ թուրք-ամերիկյան հարաբերությունները մտան բարեկամության փուլ։ Իսուն 6 տարի լրելուց հետո ցեղասպանության 60-րդ տարելիցի նախորեին 1975-ի ապրիլի 9-ին ներկայացուցիչների պալատը հայտարարություն տարածեց՝ դատապարտելով դարաշրջին տեղի ունեցած ոչրագործությունը։ Այդ գործում մեծ դեր էին խաղացել ամերիկահայ կառույցներն ու նոր ակտիվացող լոբիստական կազմակերպությունները։ Նույնիսկ քննարկումներ եւ դատապարտումներ եղան հաջորդող տասնամյակներին՝ 1984-ին, 1996-ին, 2007-ին։ Վերջին անգամ Միացյալ Նահանգների պետքարտուղար Կոնդոլիզա Ռայսը այնքան էր անկեղծացել, որ ներկայացուցիչների պալատին կոչ էր արել չընդունել հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևը, քանի որ այն վնաս կհասցնի թուրք-ամերիկյան հարաբերություններին։ Այդպես էլ եղավ։ Բանաձևը հանվեց օրակարգից ամերիկյան շահերի առաջնահերթության պատճառով։ Վերջին 10 տարվա ընթացքում ամերիկյան կոնգրեսում 7 անգամ ներկայացվել է ցեղասպանության բանաձևը, հիմնականում նախընտրական շրջանում կամ արտաքին քաղաքական լծակներ ստանալու համար։ 2008-ին կոնգրեսական Բարակ Օբաման ներկայացուցիչների պալատում ներկայացրեց ցեղասպանության ճանաչման հարցը, ընտրվեց նախագահ եւ բավարարվեց նախագահի պաշտոնում մեծ եղերն տերմինը արտասանելով։ 2009-ի մարտին դեմոկրատ կոնգրեսական Ադամ Շիֆը կոնգրեսի անունից կոչ արեց նախագահին ճանաչել ցեղասպանությունը, սակայն ոչ կոնգրեսը, ոչ էլ նախագահը չարեցին ընդառաջ քայլը, գրքին խանգարում էր թուրք-ամերիկյան համատեղ շահը։ 2010-ին հերթական բանաձև ներկայացրին դեմոկրատ կոնգրեսականները, սակայն դա անգամ չընդգրկվեց ներկայացուցիչների պալատի լիագումար նիստի օրակարգում։ Պաշտոնական պատճառաբանությունը՝ կվնասենք թուրք-ամերիկյան ռազմական համագործակցությանը։ Նման փորձ արվեց նաև 2011-ին, սակայն թուրքական ու հրեական լոբինգի աշխատանքը ավելի արդյունավետ եղավ, հարցը չմտավ ներկայացուցիչների պալատ։ 2013-ի մայիսին Կրկին դեմոկրատ կոնգրեսական Ադամ Շիֆը ներկայացրեց ցեղասպանությունը դատապարտող եւ հայ-թուրքական հաշտեցման գործընթաց սկսող բանաձև։ Դրա մասին խոսեց նաեւ ներկայացուցիչների պալատի այն ժամանակվա խոսնակ Ջոն Բեյները, Անկարա այցի ժամանակ խոստանալով ընթացք չտալ եւ չթողնել, որ հայամետ բանաձևը մտնի օրակարգ։ 2015-ի փետրվարին եւ մարտին կոնգրեսականները նոր բանաձևերով հանդես եկան։ Այդ գործում վարպետացած դեմոկրատ Ադամ Շիֆը նախագահ Բարակ Օբամային կոչ արեց ի վերջո հարգել սեփական խոստումներն ու թույլ տալ, որ ցեղասպանության բանաձևն ընդունվի։ Սակայն ինչպես նախորդ դեպքերում, այս անգամ եւս Թուրքիայի հետ ամերիկյան երազանքը ավելի զորեղ գտնվեց։ Այդ զախողումից հետո հայկական լոբինգից, կոնգրեսականներից եւ հատկապես Ադամ Շիֆից մոտ 4 տարի պահանջվեց, որպեսի հարմար պահ ընտրեն թուրք-ամերիկյան քաղաքական շահերի բախման, հրեական լոբինգի пассивության եւ իշխանության թողտվության պայմաններում բանաձևի տեսք տալու ցեղասպանության ճանաչման սոսկ խորհրդատվական բնույթ կրող բանաձևին։ Նաիդի Հոխիկյան, Հորիզոն։ Արցախի պաշտպանության բանակը հայտնում է, որ վերջին օրերին Արցախա-ադրբեջանական հակամարտությունների շփման գծում նկատվում է հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմի խախտումների աճ։ Ադրբեջանական կողմը գնում է առաջնագծում իրադրությունը արհեստականորեն լարելու ուղղությամբ, ավելի հաճախակի օգտագործելով դիպուկահար զինատեսակներ։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ հավատարիմ է հակամարտող կողմերի միջև լարվածությունը թույլատնելու վերաբերյալ ձեռքբերված պայմանավորվածություններին, բայց հակառակորդի սադրանքների շարունակման դեպքում դիմելու է իրավիճակից բխող համարժեք գործողությունների։ Այս պահին սահմանին իրավիճակը հանդարտ է։ Տեղեկությունը Facebook-յան էջում հայտնել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը։
Հիշեցնեմ, որ Տավուշում 3 գիշեր եւ այսօր վաղարավոտյան հակառակորդը տարբեր դրամաչափի զենքերից կրակել է մի քանի գյուղերի եւ մարտական դիրքերի ուղությամբ։ Պատասխան կրակից հետո ադրբեջանական կողմը լռել է։ Հայկական կողմից տուժածներ չկան։ Շարունակում ենք թողարկումը։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը անդրադարձել է Շանթ հեռուստաընկերության «Թղթե երազանք» ֆիլմի ցուցադրությանը։ Հանձնաժողովի կայքում գրված է. Ֆիլմի հիմքում ընկած է իրական պատմություն, անապահով պայմաններում ապրող գյումրեցի երեխաների երազանքների եւ առօրյայի մասին, ագեցած Գյումրվա բարբարային կոլորիտով, մանկական սիրո եւ հասուն տարիքի գիտակցության համադրությամբ։ Նկատելի է միախառնված հուզմունքն ու ուրախությունը, ժպիտն ու թախիծը, ավանդույթներն ու խրատները, երեխայի անկեղծ խոսքն ու նպատակասլացությունը, երազանքների ձգտումը։ Շանթի նախաձեռնությունն արժանի է գովասանքի։ Նախագծի հեղինակները կարողացել են հմտորեն ներկայացնել այդ ամենը, իսկ դերասանները ստիպել վերապրել հերոսներից յուրաքանչյուրի հույզերը։ Ֆիլմի նկատմամբ հանրության հետաքրքրությունը ցույց է տալիս, որ հեռուստադիտողին հետաքրքիր են տեղական արտադրողի ազգային մտածելակերպով համեմված ֆիլմերը։ Նախաձեռնությունը պետք է լինի շարունակական, բովանդակային, բազմաժանր, յուրօրինակ ու ինքնատիպ։ Թողարկման այս հատվածում դարձյալ տեղափոխվենք հեռանկարի տաղավար, Հարամ Աբրահամյանի հյուրը ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանն է։ Դիտենք հատվածներ հարցազրույցից։ Արդյոք կուսակցությունները պետք է բոլորը ֆինանսավորվեն պետության կողմից, թե այն կուսակցությունները, որոնք որոշակի տոկոս են հավաքում խորհրդանական ընտրությունների ժամանակ։ Մեր աշխատանքային խումբը հանգել է այն եզրահանգման, որ պետք է ֆինանսավորում, պետական ֆինանսավորում ստանան այն կուսակցությունները, որոնք հաղթահարել են որոշակի շեմ։ Ընդ որում մենք ցանկանում ենք իջեցնել այդ շեմը, նվազեցնել մինչև 2%-ի, հիմա 3%-ն է, բայց մենք կարծում ենք, որ 2%-ը ընդունելի տարբերակ է։ Եվ իհարկե ֆինանսավորման հարցերը ամենակարևոր հարցերն են, եւ որովհետեւ դա նույնիսկ պարտադրված է այս խորհրդարանին այդ հարցը լուծելու, որովհետեւ մենք երկար տարիներ ականատես ենք եղել, որ կուսակցությունները ֆինանսական անհավասար պայմաններում են իրենց քարոզարշավը իրականացվել, եւ դա եղել է, դրա պատճառը եղել է այն, որ աչք են փակել ֆինանսական հոսքերի նկատմամբ եւ վերահսկողությունը թեվել, այո, շատ իշխանության իշխանություն ներկայացնող, կառավարող ուժ ներկայացնող կուսակցությունը եւ նրա կողմից հովանավորվող կուսակցությունները զբաղվել են ձեռնարկատիրական գործունեությամբ, պետական աղբյուրներից են միջոցներ ստացել եւ առհասարակ անկառավարելի է եղել հոսքը, այսինքն շատ բիզնես դաշտի ներկայացուցիչներ պարզապես ֆինանսավորել են կուսակցությունները եւ հիմա մենք փորձում ենք կարգավորել այդ դաշտը, ավելի վերահսկելի եւ թափանցիկ դարձնել։ Տիկին Նազարյան, թվականակի, գրանցման, տեղական կառույցների վերաբերյալ պահանջները, օրենքի պետք է խիստ լինեն, թե այնպես լիբերալ։ Մենք առաջարկում ենք ազատականացնել այդ պահանջները, մասնավորապես հիմա գործող օրենքով պահանջվում է, որ կուսակցությունը ունենա տարածքային ներկայացվածություն, այսինքն ստորաբաժանումներ ունենա Երևանում եւ մարզերում։ Ես կարծում եմ, այս պահանջը արդարացված չէ, որովհետև տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով կուսակցությունները կարող են կազմակերպել իրենց ներկայացվածությունը տարբեր մարզերում, եւ ի վերջո նաեւ Հայաստանը փոքր է տեղաշարժվելու միջոցով կարող են հասնել եւ ներկայանալ տարբեր մարզերում, այնպես որ այդ պահանջը սահմանափակում է կուսակցությունների ինքնավարությունը եւ ազատությունը։ Ես կողմեմ, որ այդ սահմանափակումը չլինի, այսինքն հիմա գործող օրենքով պահանջվում է, որ հիմնադրման համար լինի 100 հոգի անդամ, իսկ ընդհանրապես կուսակցության անդամները 800-ից պակաս չլինեն։ Ես կողմեմ, որ հիմնադիրների թիվը մնա 100, իսկ կուսակցության անդամների թիվը 800-ից կարող է դառնալ 500 անգամ 300։ Մենք նաև միջազգային փորձ ենք ուսումնասիրել։ Մենք գիտենք, թե
որքան հնարքներ կան եւ բիզնեսում, եւ լրատվամիջոցների համար, եւ բոլոր այլ դեպքերի համար գտնել հնարքներ, որոնք իբր նրանք ինչ որ հաշվետվություններ են ներկայացնում, իսկ իրականում կողքից փող է գալիս։ Դե չեմ բացառում, որ էլի շրջանցելու ինչ որ տարբերակներ կգտնվեն, բայց համենայն դեպս այս հարցի վրա շատ մեծ ուշադրություն ենք դարձնելու եւ վերահսկողական գործիքներն ենք շատացնելու եւ նաեւ սանկցիաները, պատասխանատվությունը ֆինանսական հաշվետվությունները սխալ ներկայացնելու համար պետք է համաժեք եւ համաչափ լինեն։ Իդեպ ասեմ, որ մենք մտածում ենք, որ կուսակցությունների տարեկան հայտարարագրերը, հաշվետվությունները ներկայացնեն ոչ թե կենտրոնական ընտրական հանձնաժողով, այլ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որը հենց մասնագիտացված կառույց է եւ կարող է իր ունեցած գործիքներով հեշտությամբ ստուգել, արդյոք կուսակցությունը ներկայացնում է այն ճիշտ հաշվետվությունը, որը փաստացի կա։ Հանձնաժողովն էլ պետք է լինի, հա, մինչև օրենքը ընդունվի, կամ միաժամանակ պետք է լինեն։ Հանձնաժողովը նույնպես պետք է շուտով ստեղծվի, իհարկե այնպես կանենք, որ նաև համընկնի։ Ներկուսակցական ժողովրդավարություն, հա, ինչպես անել, որ մեկ անձի կուսակցություն չլինի։ Շատ լավ հարց եք տալիս, ես դա շատ կարևորում եմ։ Հիմա փաստացի ինչպես է կուսակցությունների մասին օրենքը ասում է, որ կանոնադրությունը պետք է սահմանի, թե ինչպես է տեղի ունենում կուսակցության ղեկավար կազմի ընտրությունը։ Այստեղ ես կարծում եմ, ոմանք ասում են ազատ դաշտ է տրված, ես համարում եմ, որ կամայական դաշտ է տրված, որովհետև փաստացի մենք երկար տարիներ ականատես ենք եղել, որ կուսակցության առաջնորդները կամ ղեկավարները միանձնյայն որոշել, թե ով պիտի լինի կուսակցության ղեկավար, որպես կանոն իրենք էլ եղել են եւ իրենց մերձավոր շրջապատը։ Տարիներ շարունակ կուսակցության ղեկավարությունը չի փոխվել եւ փաստացի կուսակցություններում սերնդափոխություն տեղի չի ունեցել, գաղափարների հարմացում տեղի չի ունեցել։ Այստեղ ես շատ եմ կարևորում ներքին ընտրությունների սկզբունքը, որը շատ երկրներում կիրառվում է, դա փակ քվեարկությամբ կուսակցության պատվիրակները, անդամները։ Չէ, ես կարծում եմ, դա մի քիչ քաղաքական մշակույթի հարց է։ Ես կարծում եմ, եթե անդամներին տրվի փակ քվեարկության իրավունք, ապա մարդիկ ավելի ազատ կլինեն դրսևորել իրենց կամքը։ Եվ բացի այդ, օրինակ մեր կուսակցությունում, քաղաքացիական պայմանների գիր կուսակցությունում ղեկավար կազմը միշտ ընտրվել է պատվիրակների փակ քվեարկությամբ, իսկ դրան նախորդել է քարոզարշավը, ներքին քարոզարշավը, յուրաքանչյուր տեկնացում։ Այո, ներկայացրել է իր ծրագիրը իրեն եւ այդպես տեղի ունեցել ընտրություն։ Ես կարծում եմ, որ մենք պիտի գնանք այդ ճանապարհով։ Հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը այսօր ասուլիս է հրավիրել։ Նրան ուղղված հարցերը բազմաթիվ ու բազմազան են եղել հոկտեմբերի 27-ի գործից մինչև իր հնարավոր պաշտոնանկություն։ Մեծ սենյակ չունեիք, նա հնարին է։ Ասուլիսի սենյակը նեղ էր այդքան լրագրող օպերատոր տեղավորելու համար։ Վազգեն Մանուկյանին ուղղող օրակարգային հարցերի շրջանակը լայն չէր, հարցերն էին շատ։ Ամենամեծ խումբը հարցերի հոկտեմբերի 27-ին էր վերաբերում։ 27-ի դեպքերը ես չեմ քննարկելու։ Լիմանորից սկսել քննարկումը, դա հենց այն է, ինչի այդ այն խաղն է, որի մեջ պարտադրում են մեր ժողովրդին մտցնելը։ Կան համապատասխան մարմիններ, թող այդ մարմինները վերանայեն գործը, բոլորս միայն անապեր կսպասենք, թե ինչով դա կվերջանա։ Եթե ինձ ասելու բան ունեն, թող կանչեն աչքերից նայելով, հետս խոսեն։ Միայն աղմուկանած մի քանի փաստի անդրադարձավ այն փաստերին, որտեղ շոշափվել էր նաև իր անունը։ Նաիրի Հունանյանի հետ առնչվել եմ 88-ի շարժման ժամանակ, որտեվ ես Ղարաբաղ կոմիտեի ներկայացնում ինքը ուսանողական շարժում, այն ժամանակ մենք իրար հետ հանդիպել ենք, որից հետո շատ երկար ժամանակ հետո ինքը եկել է մեր կուսակցություն, ԱԺՄ կուսակցություն, ուզեցել է ընդունվել ԱԺՄ կուսակցություն, ինչ-ինչ պատճառներով մենք իրան չենք ընդունել ԱԺՄ կուսակցություն, եւ բացի դրանից էլ ոչ մի առնչություն հետ չեմ ունեցել, ոչ ընկերական հարաբերություններ, ոչ հանդիպումներ, ոչ մի այդպիսի բան չի եղել։ Մեր տանը այդ ով էր նոր ասեց, մեր տանը ինքը երբեք չի եղել, ոչ մի հարաբերություններ չեն եղել։ Այդ ամեն ինչը հնարված է, ու այդ ամեն ինչը իր հետևում թաքցնում է քաղաքական նպատակներ։ Ինչքան ես գիտեմ, բոլոր խոսակցությունները բանդում ձայնագրվում են։ Դուք պահանջեք այդ ձայնագրությունը, վերցրեք մի հատ ինքներդ նայեք։
Ինչու՞ պտես ինչ-որ մի մարդու խոսքերին իմաց պատասխան տան։ Հետո էլի հիշեցրեց հոկտեմբերի 27-ին վերաբերող հարցերին չի պատասխանելու, բայց այնուամենայնիվ հարցեր հնչեցին, ասուլիսը չանցավ նաև առանց միջադեպի։ Մեր հասարակությունը ասենց բսկրտված դեռ չի տեսել։ Իրար նկատմամբ թույնով լցված։ Խնդրում եմ, ակնվելով ես ձեր ինքնոջ դիպքում, այդպիսի արձագանք եք տալիս պատգամավորի հայտարարությանը, դա նորմալ է համարում, ինչպես եք պատկերացնում, որ նա ձեր կնոջը պետք է պատասխանի։ Եղավ։ Այդ հարցը կդիմեք իմ տիկնոջը։ Վստահելով, որ Վազգեն Մանուկյանը շեշտեց հների ու նորերի բաժանում կա, ինչն իր համար ընդունելի չէ, և դրա համար էլ ստեղծել է վերնատուն ակումբը։ Ակումբը կուսակցություն չի։ Ակումբը մի հատ հարթակ է, որտեղ պետք է հավաքվեն բանիմաց մարդիկ, քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, շատ տարբեր հայացքներ ունեցող։ Ես երբեք մարդկանց չեմ բաժանում հին ու նոր։ Նախկին իշխանության մեջ եղել են եւ մարդիկ, որոնք որ արժանինքներ չունեն, եղել են շատ բարձր մակարդակի մարդիկ, նոր իշխանությունում էլ նույնը։ Ինձ համար կարևոր է, մարդը խելք ունի, նվիրված է այս երկրին, թե ոչ։ Դրա համար այդեղ դու շատ տարբեր մարդկանց կարող եք հանդիպել։ Իր հանրային խորհրդի նախագահ լինել չլինելու հարցն էլ հանրային խորհրդի նախագահի համար անլուծելի չէ։ Ցանկացած պահին նա պատրաստ է հեռանալ, եթե այդ մասին իրեն ուղիղ ասեն։ Ես բավականին սուր ելույթներ եմ ունենում, բայց բոլոր իմ սուր ելույթներում ես նաև խորհուրդ եմ տալիս իշխանություններին, թե ինչ պետք է անել։ Հերուստացով եմ լսել, կարծեմ Ալենն է ասել դրա մասին, իրանք ասում են, որ հա, մենք չենք ուզում, բայց մինչև ապրիլի 4-ը պետք է սպասենք, որտեղ օրենքով մի տարուց հետո նոր իրավունք ունեն հանրային խորհրդի նախագահին անելու, բայց ես հայտարարել եմ, ասել եմ, որ ոչ մի սահմանափակում չկա, ցանկացած պահ վարչապետը կարա հրավիրի, ասի, որ մենք միասին աշխատել չեն կարող, նույն պահին ես դուրս կգամ։ Բայց քանի որ այդպիսի հարց է առաջացել, ես կարող եմ ինքս նախաձեռնել մոտ օրերս, մի հատ հանդիպեմ վարչապետին, միասին նայենք, քննարկենք հետագա գործունեությունը, իմաստ ունի թե ոչ։ Իսկ առհասարակ հանրային խորհրդի գործունեությունը խորհրդի նախագահը համարում է, որ իմաստ ունի, նշում է 74 երկրում այն կա ու արդյունավետ գործում է, արդյունավետ գործելու նախապայմանն էլ կառույցի ոչ միայն լիակատար անկախ լինելն է, այլև իշխանության հետ համագործակցել կարողանալը։ Ղինամ Գրչյան, Սերյան Վանցյան, Հորիզոն։ Նոր ավտոմեքենաներից, վերանորոգումներից մինչև նոր օդանավ ձեռք բերելու խոսակցություններ, վարչապետի աշխատակազմի ղեկավարին այսօր խորհրդարանում լրագրողները մի շարք հարցեր են ուղղել։ Էդուարդ Աղաջանյանը չի հերքել, որ նոր ինքնաթիռ գնելու տարբերակը քննարկվում է։ Նա պարզաբանել է, թե ինչու Նիկոլ Փաշինյանի թռիչքը ԱՄՆ-ը չի կազմակերպվել ծառայողական ինքնաթիռով։ Ասել է, որ վարչապետին սպասարկող օդաչուները չունեն, օվկիանոսը հատելով թռիչք կատարելու լիցենզիա, բացի այդ մասնագետների պնդմամբ պետք է տեղադրվի, որը բավական թանկ է։ Տարբերակ է, որը քննարկվում է եւ վերջնական որոշում բնականաբար չկա։ Չկա։ Թեման փակ է։ Ասում չկա, ես բայց գաղափարը քննադատություններից հետո եղավ եւ ԱՄՆ-ը։ Չգիտեմ, վաճառվի, երևի կփորձենք վաճառել։ Երբ ԱՄՆ-ը այս ժամանակ բավական մեծ գումար ծախսեց այդ քննադատություններից հետո եղավ գաղափարը, որ նոր օթանավ գնվի։ Ծախսերը հաշվի առնելով ի սկզբանե այդ միտքը կար, իսկ այն, որ այս պահին փաստացի մենք կանգնած ենք այդ տրանսատլանտիկ թռիչքների տեսանկյունից խոչընդոտների առաջ, միանշանակ դա եւս հանդիսանում է պատճառ։ Մամուլը մշտապես գրում է, որ կառավարական դաչաներն է վերանորոգում 2 միլիարդով, ինչպես նաեւ վարչապետը նոր մեքենա է գնել 540,000 դոլար, այս տեղեկությունները ինչպես։ Ես ուզում եմ մի բան արձանագրենք ու հստակ լինենք ձևակերպումների մեջ։ Վարչապետը ինքն իրեն համար ոչ մի բան չի գնել, և որևէ գնում դա պետական գնումներ են և դրանք գնվում են պետության կարիքների համար։ Այդ թվում նաև խոսքը գնում է կոնդի առանձնատների վերանորոգման համար, որը պետության գույքն է։ Երբ որ այդ վերանորոգումները կլինեն, պետգույքի համապատասխան ռեգիստրում դրանց շուկայական արժեքը համապատասխանաբար կավելանա, իսկ դրա այդ զրահապատ մեքենայից մեկը նաև վարչապետի ճիգնոջն է սպասում։ Ոչ, դա չի համապատասխան իրականության։ Ձևակերպումներին էի հենց ուզում առադառնալ, ճոխ գնումներ, քանի դեռ մենք ենք իշխանության այդպես ճոխ ինչ-որ բաներից օգտվում ենք։ Ուզում եմ ուղղակի տեղեկացնել, որ
այն ավտոմեքենան, որը սպասարկում էր վարչապետին, դա բավականին մեղմ ասած հին և շարքից դուրս ավտոմեքենա էր, որը դեռևս 5 և ավել տարի առաջ պետք է ուղղակի դուրս գրվեր։ Ինքը լուրջ, այդ թվում նաև անվտանգության խնդիրներ առաջացնող ավտոմեքենա է։ Դա նախկինները, դա այդ ավտոմեքենան ուղղակի այնտեղ դրած չէ, այդ ավտոմեքենան այնտեղ դրած էր, այտենց վաղուց իրանք է չէին օգտագործում, հաշվի առնելով, որ չկար ուրիշ ավտոմեքենա, այդ ավտոմեքենան էր օգտագործում։ Մերժվել է Ամուլսարում հանքավայրի շահագործման համար Լիդիան Արմենիա ընկերության ներկայացրած ջրօգտագործման հայտը։ Այս մասին հայկական բնապահպանական ճակատ կամավորական նախաձեռնությանը հայտնել են շրջակա միջավայրի նախարարությունից։ Ընկերությունը դիմել է նախարարությանը Վայոցձորի մարզի Զառիթափ համայնքի վարչական տարածքում արդյունաբերական նպատակով դարբ գետից 40 լիտր վայրկյանում ջրառի ջրօգտագործման թույլտվություն ստանալու համար։ Համաձայն Հայաստանի ջրային օրենսգրքի էկոլոգիական թողքերի հաշվին ջրօգտագործողների պահանջների բավարարումն արգելվում է։ Հիմքը ընդունելով այն փաստը, որ դարբ գետի ազատ հոսքը բավարար չէ հայցվող ջրօգտագործման համար, նախարարը հրամայել է մերժել գետից տարեկան 1244 միլիոն խորանարդ մետր 364 24-ժամյա ռեժիմով արդյունաբերական նպատակներով ջրառ իրականացնելու համար Լիդիան Արմենիա ընկերության ներկայացրած ջրօգտագործման թույլտվության ստացման հայտը։ Նոյեմբերի 1-ին Հայաստանում առաջին անգամ կանցկացվի ժամանակակից դասականներ կոմպոզիտորական փառատոնը։ Աշխարհի տարբեր ծայրերից Հայաստան կժամանեն լեգենդար կոմպոզիտորներ Ցիգան Չենը, Քրիշտոֆ Պենդերեցկին, Ալեքսեյ Շորը, Ալեքսանդր Չայկովսկին եւ ուրիշներ։ Նրանց կմիանա նաեւ Տիգրան Մանսուրյանը։ Փառատոնային համերգներից յուրաքանչյուրը կնվիրվի կոմպոզիտորներից մեկին։ Մինչ փառատոնի մասին խոսելը ասուլիսի բանախոսներն ու հյուրերը ծաղիկներ են խոնարել Կոմիտասի շիրիմին։ Հերթական սահմանամերձ գյուղում թեթևացվում են սոցիալական խնդիրները։ Վայոցձորի մարզի Գնիշիկ գյուղի բնակիչները արդեն կարող են օգտվել ոռոգման նորակառույց համակարգից։ Յուվասել ՄՏՍ-ը եւ վայրի բնության ու մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը լուծել են սահմանամերձ Վայոցձորի Գնիշիկ գյուղի ոռոգման ջրի խնդիրը։ Մեկ տարվա ընթացքում զրոյից կառուցվել է ոռոգման արդյունավետ համակարգ, որի գործարկումից հետո ջուրն առանց կորստի հասնում է գյուղացուն։ Եթե մենք գյուղացու լավ ուզում ենք եւ եթե ասում ենք, որ պետք է գյուղացին չլքի իր գյուղը, խոսքով բան չլինի։ Ուրեմն ինչ որ պետք է ծրագրեր իրականացնենք, պետք է երկողքը կանգնենք, պետք է խմելու ջուրը լինի, պետք է ոռոգման ջուրը լինի, որ ինքը կարողանա սպաղվի գործով, հողը մշակելով եւ հողից արդյունք ստանալով։ Այս տարվա ընթացքում Գնիշիկի հանդիպակաց լեռան ստորոտում կառուցվել է նոր ջրատար։ Ջուրն աղբյուրից ինքնահոսով հասցվել է բնակավայր եւ միացվել ոռոգման ներքին ցանցին։ Արդյունքում բնակավայրի ստորին հատվածի տնամերձ հողակտորները կարող են ոռոգվել շուրջ օրյա, իսկ ջրի նախկին աղբյուրից կօգտվեն համայնքի բարձրադիր հատվածներում գտնվող տնամերձ հողակտորները։ Գնիշիկ համայնքում իրականացվեց շուրջ 1500 մետր ջրագից, բոլոր ուրեմն տները ունեն անհատական ոռոգման գծի փական, որը կարող են օգտվել։ Խնայվեց բավականաչափ մեծ ջուր, որը որ նաև մոզրով համայնքին ավելացավ ջուրը այդ իմաստով։ Համայնքում արդեն 4-րդ տարին է, ինչ բարբերաբար իրականացնում ենք տարբեր ուրեմն նախագծեր ուղված էկոգյուղի ստեղծման։ Նախկինում Գնիշիկ բնակավայրում ոռոգումը կատարվում էր առանց խողովակների, բնական հունովառումներ էին, որտեղ որ ջրի կորուստը բավականին շատ էր, գրեթե 90% կորուստ ունենք։ Սա ամենակարևոր արդյունքն է նաև, որ արդեն ստացել ենք բազմաթիվ դիումներ ենք ստացել տնամերձ հողամասեր տուն կառուցելու, այս պահին արդեն մի 5-6 տուն է կառուցվում։ Կայացավ նաև Գնիշիկ այցելուների կենտրոնի բացման արարողությունը, համատեղ ջանքերով կառուցված կենտրոնը կարևոր դեր կունենա համայնքի զարգացման, էկոզբոսաշրջության ակտիվացման, կենսաբազմազանության եւ գիտական աշխատանքներ կատարելու տեսանկյունից։ Կենտրոնը առաջին հերթին գիտնականների համար է եւ նաեւ ազատ ժամանակ աշխատելու է որպես հյուրատուն։ Այցելուների կենտրոնում կգործի նաեւ բուսաբան, կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էլեոնորա Գաբրիելյանի անվան գրադարանը, որի հիմնական ուղղվածությունը կլինի բուսական աշխարհը եւ դրան առնչվող ուսումնասիրությունները։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Եվ թողարկման ավարտին հերթը եղանակի տեսությանն է, այն ես կներկայացնի Գագիկ Սուրենյանը։ Շնորհակալ եմ նաև։
Նախ մինչև բաղվական խատեսումներին անցնելը, ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ նոյեմբերի 2-ին սպասվում են լուրջ եղանակային փոփոխություններ, պատճառը հյուսիսարևմուտքից Սկանդինավիայից։ Ներխուժող ուժեղ մթնոլորտային ճակատն է, այդ օրը հանրապետության ողջ տարածքում սպասվում են առատեղումներ, այն բնակավայրերը, որոնք կգտնվեն 1700 մետր և ավելի բարձրության վրա։ Կտեղը առաջին ձյունը, ամսի 2-ի ցերեկ օդի ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 աստիճանով եւ նույնքանով էլ կնվազի ամսի 2-ի լույս 3-ի գիշերը եւ Արարատյան դաշտում նոյեմբերի 2-ի լույս 3-ի գիշերը սպասվում են առաջին ցրտերը օդի ջերմաստիճանը գիշերի մինչեւ -1-3 աստիճան, օդում եւ հողի մակերևույթին մինչեւ -4-5 աստիճան։ Իսկ վաղը մեր երկրում պահպանվում է հարավարևմտյան տակոթային հոսանքները, պահպանվում են նաեւ անտիցիկլոնի ազդեցությունը, արբանյակային լուսանկարի վրա տեսնում ենք, որ տարածաշրջանում առանձնապես անպամատության կուտակումներ չունենք, դա նշանակում է, որ վաղը բոլոր մարզերում սպասվում է առանձնատեղումների եղանակ, պահպանվում է նաև տաք եղանակը, վաղը օդի ջերմաստիճանը դեռևս չի նվազի։ Արցախում վաղը տեղումներ չունեն, գիշերը այստեղ 4-ից 9 աստիճան է, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքում սպասվում է փոփոխական անպամատություն, բայց առանձնատեղումների եղանակ, գիշերը հովտային գոտում 6-ից 10 աստիճան է, ցերեկը 21-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 2 աստիճան է, ցերեկը 16-ից 17։ Հայոց Զորի մարզում օրը կանցնի առանձնատեղումների, լեռնային բնակավայրերում գիշերը 0-1 աստիճան է, ցերեկը 12-13, նախալեռներում գիշերը 3-ից 4 է, ցերեկը 21-ից 22։ Գեղարքունիքի մարզում սպասվում է առանձնատեղումների եղանակ, բայց փոփոխական անպամացությունը կպահպանվի, գիշերը մարզում 0-ից 2 աստիճան է, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Մինչև ամսի 1 առանձնատեղումների եղանակ է սպասվում նաև Կոտայքի մարզում, լեռնային բնակավայրերում գիշերը -3-2 աստիճան է, ցերեկը 14-15, նախալեռներում գիշերը 7-ից 8 աստիճան է, ցերեկը 17-ից 18։ Արարատի մարզում բարձր ջերմային ֆոնը դեռևս պահպանվում է, գիշերը 4-ից 5 աստիճան է, ցերեկը 20-ից 21, նույն ջերմաստիճանն է նաև Արմավիրի մարզում, գիշերը 4-ից 5 աստիճան, ցերեկը 20-ից 21 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արագածոտնում տեղումներ չունենք, նախալեռնային գոտիներում գիշերը 7-ից 8 աստիճան է, ցերեկը 20-21, լեռնային շրջաններում գիշերը 0-ից +4 աստիճան է, ցերեկը 14-ից 15 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Դավուշում վաղը կունենանք փոփոխական անպամացություն, բայց տեղումներ չունենք, գիշերը 2-ից 8 աստիճան է, ցերեկը 20-ից մինչև 23 աստիճան տաքություն է սպասվում։ Վաղվա օրը առանձնատեղումների կանցնի նաև Լոռիում, գիշերը -1-ից +2 աստիճան է, ցերեկը տաք է 17-ից 20։ Շիրակի մարզում գիշերը պետք է սպասել 0-ից մինչև -6, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն է կանխատեսվում, եւ վաղը Երևանում տեղումներ չունենք, սպասվում է տաք աշնանային օր, գիշերը մայրաքաղաքում 6-ից 8 աստիճան է, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Շնորհակալություն Գագիկ, հարգելի հեռուստադիտողներ, սա էր այսօրվա մեր լրահոսը, ես ձեզ մաղթում եմ աշնանային հաճելի տրամադրություն, բարի գիշեր։